Բարձրացած Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք լույս տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար Հայկ Այվազյանի շնորհակալություն պարոն Այվազյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Այվազյան, մինչ մենք զբաղված ենք, այսպես ասած, նախընտրական քարոզարշավով, աշխարհակահաղական բավական ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում մեր շուրջ, երեք տեղի ունեցավ Բայդեն-Պուտին հանդիպումը, թեպետ այն դրամփակ էր, բայց արդեն իսկ հստակ էր, որ այդ օրակարգում կա նաև մեր հարցը, Արցախի հարցը մասնավորապես։ Ինչ կասեք այս մասին եւ ինչ կարելի ակնկալել այդ հանդիպումից։ Դե Արցախի հարցի հետ կապված, որքանով ես լսել եմ, որևէ բան չի ասվել, այսինքն Պուտինը հետո հանդիպումից հետո մամուլի ասուլիս տվեց, այնտեղ Արցախի մասին որևէ հարց չի ասվել, միգուցե մի երկու բառ քննարկվել է, բայց հանդիպումից պարզ դարձավ, որ ընդհանուր առմամբ քննարկվել են այսպես մանր հարցեր, օրինակ դեսպանների վերադարձը իրենց մշտական աշխատանքի վայր, այսինքն Ռուսաստանի դեսպանը հետ է գնում Վաշինգտոն եւ հակառակը, այնտեղ այդ դատապարտված անձանց փոխանակման հարցեր, ինչ որ մի թեթև կովիդի հետ կապված հարցերը, այսինքն ըստ էության, քանի որ այսպեսի մանր հարցերի մասին է բարձրաձայնվել հետո ասուլիսում, որ սրա մասին են խոսել, այսպես կարող եմ ենթադրել, որ ընդհանուր առմամբ այսպես ասենք անարդյունք է ավարտվել, այսինքն երկու կողմն էլ դրել են պահանջներ եւ երկու կողմն էլ այդ պահանջները կատարել են, մերժել են։ Միակ բանը, ինչի շուրջ պայմանավորվել են, որի հետ կապված հայտարարություն են կազմել, դա ստրատեգիական կայունության մասին հայտարարություն։ Դե սա էլ խոսում է նրա մասին, որ Միացյալ Նահանգները բավականին վախեցած են Ռուսաստանի նոր ուրեմն զինատեսակներից, որոնք իրենցից ներկայացնում են միջմարտամաքային բալիստիկ հրթիռները, գերձայնային արագություն բացող շատ անգամներ, եւ Միացյալ Նահանգների հակաօդային պաշտպանությունը այսօր իզորվում է դրանց դեմ որևէ բան անել։ Հետևաբար Միացյալ Նահանգները հասկանում են, որ եթե գործը հասնի Կարիբյան ճգնաժամ երկուսին, այսինքն ատոմային ճգնաժամին, իրենք ստիպված են լինելու հետ քաշվել եւ զիջումների գնալ։ Դրա համար իրենք փորձում են գործը դրան չհասցնել, չնայած Ռուսաստանի ձեռք կտա, եթե այնուամենայնիվ գործը հասնի ճգնաժամին ատոմային, ոչ թե պատերազմին, այլ ճգնաժամին, որտեղ Ռուսաստանը շատ լավ գիտի, որ ճգնաժամի դեպքում Միացյալ Նահանգները ուղղակի հետ կքաշվեն եւ չեն շարունակի։ Այսինքն, բայց այս իրադարձությունների կենտրոնում ամենևին էլ մենք չենք։ Մենք չենք, բայց այսօր ԱՄՆ Ռուսաստան հակամարտությունից է կախված կամ հակամարտությունից են ածանցվում մեր տարածաշրջանում Եվրասիա մայրցամաքում տեղի ունեցող բոլոր գործընթացները։ Այսինքն, եթե պարզ ասենք, եթե Միացյալ Նահանգները որոշեն գնալ լայնածավալ հարձակման բոլոր ճակատներով, իսկ դա կերևա մոտ 2 օր, երբ որ թե ռուսաստանյան թե ամերիկյան էլիտաներից մոտավորապես պարզ կլինի իրենց արձագանքը եւ վերաբերմունքը այդ հանդիպման արդյունքներին, եթե իրենք որոշեցին գնալ հարձակման, դա նշանակում է, որ արևմուտքը նաեւ հարձակման է գնալու հայաստանյան ճակատում, այսինքն դա ամեն գնով այդ կապիտուլանտին եւ իր թիմին իշխանության պահելն է, նույնիսկ ընտրակերտիկների բռնություն գործադրելու արունահեղության գնով։ Մոտ այս 2 օրը պարզ կլինի, ամեն դեպքում, քանի որ արունահեղությունը, բռնությունները, քաղաքացիական պատերազմները դա արևմուտքի գործիքն է, ամեն դեպքում ես կարծում եմ, որ Փաշինյան-Նիկոլը ընտրություններից հետո դրանք փորձի գնալ։ Մենք դեռ ընտրություններին կանդրադառնանք, բայց Թուրքիան եւ Ադրբեջանը ինչպես են դիրքավորվում, հա, այս աշխարհակահաղական իրադարձությունների մեջ։ Նրանք Շուշիում փաստորեն հայտարարվեց, որ նոր դեկլարացիա են ստորագրելու, իսկ մինչ այդ խոսում են, որ Ադրբեջանը հնարավոր է հապ մտնի, ԵԱՏՄ մտնի եւ այլն եւ այլն, այսինքն կարելի ասել, որ այս օրակարգն էլ այլևս ակտուալ չէ եւ թուրք-ադրբեջանական տանդեմը իր օրակարգն ունի։ Նախ Ալիևը ինքը չեմ կարող ասել, որ ինքը ամբողջովին ազատ է իր գործողություններում, եթե հաշվի առնենք, որ Ադրբեջանը ամբողջովին գրեթե գտնվում է
Թուրքիայի ազդեցության տակ Ադրբեջանի Գենշտաբի գործողությունները ղեկավարում են Թուրքիայի Գենշտաբի սպաները, դեպոբար Ալիևը այնպես չի, որ ինքը շատ ազատ է իր ընտրության մեջ, եւ այստեղ էլ է, այսինքն Ալիևի կողմից ԵԱՏՄ, Ադրբեջանի կողմից ԵԱՏՄ հապկ մտնելը եւ մյուս կողմից Թուրքիայի հետ այդ համաձայնագրի կնքումը, սա էլ է, այսինքն արևմուտք Ռուսաստան այդ հակամարտության դրսևորումներ է, այսինքն եթե Ռուսաստանն է հաղթում, ապա նա Ադրբեջանին փոխում է Թուրքիայից եւ մտնում է իր ազդեցության տիրույթ, ի դեմս իր կողմից իր այսպես առաջնորդության տակ գտնվող կառույցների, ՀԱՊԿ, ԵԱՏՄ։ Բայց բնականաբար, քանի որ այդ հակամարտությունը ԱՄՆ Ռուսաստան իր այսպես գագաթնակետին է հասել, կարելի է ասել, հետեւաբար Ադրբեջանն էլ այդ երկու, այսպես ասենք, բևեռների մեջ փորձում է խաղեր տալ, ամեն դեպքում եթե այսօր Ալիևը փորձի այսպես միակողմանի դեպի Ռուսաստան քայլ անել, ինչո՞ւ կարծում որ նա շատ երկար կարող է իրաթորին դիմանալ, իստում այդ դեպքում նրա օրերը հաշված կլինեն, դեպքում նա ստիպված է, այսպես ասենք, տվյալ պարագայում մանևրել արևմուտքի, ՆԱՏՕ, Թուրքիա եւ Ռուսաստանի միջեւ։ Պարոն Ավազյան, այս ընթացքում նախընտրական քարոզարշավի մենք տեսանք, որ առնվազն 20 քաղաքական ուժ, որոնք ընտրություն էին մասնակցում են, հստակ իրենց արտաքին քաղաքականության մեջ տեսնում են Ամերիկայի, Ֆրանսիայի հետ ռազմաքաղաքական դաշինք կազմելու, այսպես ասած, հեռանկարը, հա։ Ինչ կասեք այս մասին, մենք արդյոք կարող ենք, այսպես ասած, հույսեր փայփայել այս ուղությամբ, թե պարզապես դրանք անիրատեսական են։ Դե կարող ենք ընդամենը ոչ վաղ անցյալից պատմությունից որոշակի օրինակներ բերել եւ տեսնել, օրինակ, քանի պետություն է եղել, որոնք որ օգտվելով Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ ընդհանրապես ՆԱՏՕ-ի զինված ուժերից կարողացել են պահել իրենց ինքնիշխանությունը, իրենց տարածքային ամբողջականությունը, ապահովել են իրենց երկրում կայուն զարգացումը, խուսափել են քաղաքացիական պատերազմից եւ այլն։ Եթե նայենք, ապա կտեսնենք, որ եղել է ճիշտ հակառակը, այսինքն որտեղ ՆԱՏՕ-ն մտել է, այնտեղ դրանից հետո ուրեմն քաղաքացիական պատերազմներ, ահաբեկչության աճ, թմրանյութերի արտադրության եւ օգտագործման արտահանման աճ, այսինքն ինչքան բացասական բան կա ՆԱՏՕ-ի զորքերի մտնելուց հետո եղել է։ Հիշենք, օրինակ, նույն Սադամ Հուսեյնը, ինքը չէ որ արևմուտքի, կարելի ասել, մարդն էր, իրենց հետ համագործակցում էր, իրենց հետ նստում էին սեղանի շուրջ եւ այլն, իրենց ազդեցության տակ էր ինքը գտնվում, հետո հենց պետք չեկավ, այդ երկիրը ուղղակի ավերեցին իրենք։ Նույնը Սիրիան, երբ որ ֆինանսավորելով այդ տերորիստական խմբավորումներին, Սիրիային ուղղակի վերածեցին ավերակների, այնտեղ 100 հազարավոր մարդկանց ուղղակի սպանեցին դաժանորեն տերորիստներին, բայց իրենք ֆինանսավորում էին արևմուտքի կողմից եւ զգալի չափով նաեւ Թուրքիան էր իր վրա վերցրել այդ կուրացիան։ Հիշենք Հարավսլավիան ինչ եղավ, երբ որ ուղղակի ոչնչացին այդ պետությունը, Աֆղանստան ինչ եղավ, երբ որ նրանք ՆԱՏՕ-ի զորքերը, Միացյալ Նահանգների զորքերը մտան Աֆղանստան, դրանից հետո թմրանյութերի արտադրությունը Աֆղանստանում էականորեն աճեց եւ արտահանումը։ Այսինքն չեն կարող գտնել մի բացակ, մի դրական օրինակ, երբ որ արևմուտքը մտել է մի ինչ որ երկիր, ոչ իր կազմում մեջ գտնվող երկիր, եւ այդ երկիրը ծաղկել է, զարգացել է, խուսափել է պատերազմներից, պաշտպանել է իր սահմանները, նման օրինակ չեն կարող գտնել ոչ վերջին 30 տարվա ընթացքում, երբ ոչ էլ վերջին 50-100 տարիների ընթացքում։ Ինչ է առաջարկում այսօրվա իշխող քաղաքական ուժը իր արտաքին քաղաքականության մեջ։ Վերջին 3 տարիներին ձեր բոլոր քաղաքական կանխատեսումները գրեթե իրականություն են դարձել, բացի մեկից, հա, որ այս իշխանությունը մտադիր է ՀԱՊԿ-ից դուրս գալ։ Հիմա նորից իշխանության գալով նրանք ունենալու են այս ծրագիրը, այս վերջին արարը իրականություն դարձնել, թե ոչ։ Դե մտադրությունները մենք կարող ենք նկատել ելնելով գործերից, արված գործերից։ Հենց առաջի օրվանից իրենց իշխանության գալուց հետո քրեական գործ ՀԱՊԿ-ի քարտուղարի դեմ Յուրի Խաչատուրովի
որը արդեն իսկ այսպես ասած հապկը վարկաբեկելու նպատակեր հետապնդում, այլ չեմ ասում, որ գործող իշխանության կազմում կարևորագույն պաշտոններ են զբաղեցնում մարդիկ, ովքեր որ ոքի պարզվեզով ասած ատում են Ռուսաստանը եւ այն ամեն ինչ կապված է Ռուսաստանի հետ եւ տարիների ընթացքում ներգրաված են եղել կազմակերպություններում, որոնք զբաղվել են հենց հակառուսական քարոշությամբ եւ կարող ենք նաեւ արձանագրել թե պատերազմի ընթացքում, թե պատերազմից հետո այդ իշխանական թևի կողմից ֆինանսավորվող այդ տարբեր լրատվական կայքերի գործունեությունը գնահատենք եւ տեսնենք, որ այնտեղ իրենց զբաղված են հենց հակառուսական քարոշությամբ, նաեւ վերջի մայիսի 12-ից հետո զարգացումները եւ ադրբեջանական զորքերը մտել են մեր տարածք եւ ըստ էության հապկի դեմ քարոշական արշավ է տարվում եւ մենք տեսնում ենք, որ իշխանությունը ընդհակառակ այսպես յուղ է լցնում այդ կրակի մեջ, փոխանակ, եթե ինքը ուզենար, որ հապկը չվարկաբեկվեր, ինքը կփորձեր իրականությունը բացատրել, այսինքն ինչու է այդպես տեղի ունենում, կփորձեր մեղմել, բայց իշխանությունը ընդհակառակը ավելի շատ յուղ է լցնում կրակի մեջ։ Հետևաբար, ես կարծում եմ, որ ուղղակի իրենք փորձում են ձևավորել առիթ, որպեսզի ընտրություններից հետո իրենց կարծիքով հաղթելուց հետո կարողանան արդեն այդ առիթը օգտագործելով, այսինքն այդ տեղեկատվական ֆոնը, այդ հասարակական կարծիքը օգտագործելով արդեն կոնկրետ իրավական գործընթացներ սկսեն։ Այսինքն որպեսզի գործընթաց սկսեն, պետք է այդպես հասարակությանը համոզեն, որ դա պետք է այդ գործընթացը սկսել։ Իսկ հասարակությանը համոզում են այդ քարոշությամբ։ Իրենք եւ իրենց սատելիտները։ Ինչ է սպասվում Հայաստանին եւ Արցախին, եթե այս իշխանության այն հանդերձ հաջողվի վերարտադրվել, ապագա կա թե ոչ, Պարևեզյան։ Դե տարբեր մարդիկ միշտ օրինակ են վերում Վրաստանին, երբ որ Վրաստանը ամբողջությամբ Թուրքիայի կուրացիայի տակ է, իրենց Աջարյան ամբողջությամբ Թուրքիայի տակ է, բայց մի տարբերություն կա։ Թուրքերը վրացիներին այդքան մեծ ապելությամբ չեն վերաբերվում, ինչքան հայերին։ Այսինքն, եթե Հայաստանը անցնի Թուրքիայի կուրացիայի տակ, իսկ դրան են ուզում տանել, այսինքն ամբողջ այս քարոշությունը եւ այս իշխանության ամբողջ նպատակը կտրել Ռուսաստանից տանել դեպի արևմուտք, բայց այնպես չէ, որ արևմուտք, այսպես ասենք, Եվրամիության կազմ մտնել եւ Եվրամիության այսպես գոնե ինչ որ ձևով Եվրամիության որ մեխանիզմներից օգտվել։ Արևմուտք Թուրքիայի կուրացիայի տակ։ Այսինքն դու այսպես էլ չի, որ ամբողջությամբ դառնում ես որ արևմուտքի դաշնակից, դու դառնում ես ուղղակի արևմուտքի դաշնակից Թուրքիայի վաս գաղութ պետություն, ամբողջությամբ կուրացիայի տակ գտնվող։ Հիմա պատկերացրեք, եթե թուրքերը մեզ այդքան ատում են այն աստիճանի, որ միշտ ձգտել են մեզ ֆիզիկապես ոչնչացնել, ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հայի տեսակը ոչնչացնել, ապա պատկերացրեք, ինչ կլինի Հայաստանի հետ, եթե այն հայտնվի Թուրքիայի կուրացիայի տակ։ Հայաստանը ուղղակի կվերածեն ամբողջությամբ մի մեծ բռնկատան, այսինքն Հայաստանը կդառնա սպասարկող երկիր, ինչ որ թուրքական կապիտալով հյուրանոցային համալիրներ, զվարճանքի կենտրոններ, կազինոներ եւ այլն եւ այլն։ Երիտասարդությունը կնստացնեն ամբողջովին թմրանյութերի վրա։ Սա օրինակ արևմուտքը այս փորձը լավ ունի, ժամանակի Մեծ Բրիտանիան Չինաստանին նստացրել էր օպիումի վրա եւ օպիումով աշխատավարձ էր տալիս եւ 70%-ին չինացիների ժամանակին կոտորեց այդ ձևերով։ Հիմա այսօր էլ տեսնում ենք, որ այդ արտադրական կանեպն են օրինականացնում եւ բանը, այսինքն դժվար չի կռահել, որ այս քաոսի պայմաններում ինչ ուղղությամբ է այդ արտադրական։ Բայց համաձայն եք, որ հանրության մի ստվար զանգված շատ համերաշխ է այդ իրականության հետ, նույնիսկ պարզվեց, որ ազգային ժողովի նախագահը, այսպես ասած, գործակալ է, նա չհերքեց այս փաստը ու հանրության կողմից առանձնապես արձագանք չկա սրա վերաբերյալ։ Դա չկա, որովհետև տարիներ շարունակ քարոշությունը այլ բան է մարդկանց ուղեղների մեջ մտցրել։ Նախ մտցրել է այն, որ մեզ հետ նման բան երբեք չէր կարող լինել, ամենք հանգիստ 30 տարի, ու շատ թե քիչ, ու սկզբ 90-ականներին ոչ այնքան լավ, հետո
երկրորդ երրորդ նախագահների օրոք մենք մի փոքր արդեն լավացավ իրավիճակը տնտեսական աճը, բայց ամեն դեպքում քարոշությունը անում էր, որ մեր հետ սա է այն կյանքը, որ մենք ապրում ենք, այս ձևով միշտ շարունակվելու է, որևէ բան, ոչ մի պատերազմ եւ այլն մեզ հետ չի լինելու։ Այդ քարոշությունը մտցնելով պաստորեն բթացրեցին ժողովրդի, այսպես ասեմ, վտանգի զգացողությունը։ Հիմա ինչ որ ձևով մի քիչ որոշ չափով այդ զգացողությունը արթնացել է, ամեն դեպքում կան մարդիկ, որոնք արդեն որոնք հասկացան, որ ամեն դեպքում մեզ հետ էլ կարող է պատահել այն, ինչ եղավ օրինակ Սիրիայի հետ։ Կարող է պատահել, եւ որևէ մեկը դրանից երաշխավորված չի, բայց ամեն դեպքում այն զանգվածը, որը տարիներ շարունակ աճեցվել է, նույն այդ աղանդավորական զանգվածը, որոնց ուղեղները անընդհատ լվացել են, որոնք այսօր փաստորեն այդ Թուրքիայի ազդեցության, Թուրքիայի առնվազն ազդեցության գործակալներին արդարացնում են եւ աստվածացնում են, արդեն պարզ է, որ այդ գործակալները տարիներ շարունակ նախապատրաստվել են հենց այս օրվան, այսինքն իրենց այսպես ռեզերվում պահել են, որպեսզի հենց այս օրը գա, իրենք արդեն կարող են օգտագործել եւ Հայաստանի աշխարհակաղակական բևեռը փոփոխել։ Չնայած այստեղ նույնիսկ աշխարհակաղակական բևեռը փոփոխությունը անվանել չի կարելի, այլ ոչ թե դու բևեռ ես փոխում, այլ ուղղակի ամբողջովին հանձնվում ես Թուրքիայի տիրապետության տակ, սա բևեռ չի, այսինքն բևեռ այն դեպքում է, որ դու փոխում ես ու դու էլ ինչ-որ բանի մեջ, ինչ-որ գործոն ես հանդիսանում բևեռի մեջ։ Բանը այսօր վերջին շրջանում աղանդավորների խիստ ակտիվությունը կարող ենք համարել, որ իշխանությունը բացի վարչական ռեսուրսներից նաև կարող է հենվել այս սուժի միանշանակ օգտագործվելու է, քանի որ այդ աղանդավորական կազմակերպությունները իրենք բոլորը ֆինանսավորվում են դրսից եւ պարզ ասենք հանդիսանում են օտարերկրյա հատուկ ծառայությունների մասնաճյուղեր կրոնական ուղղվածության։ Այն ինչպես 18 թվականին կյանքի խոսք աղանդի ներկայացուցիչները դուրս եկան եւ սկսեցին փողոցներ փակել, համոզված լինելով, որ մերօրյա Մովսեսն է գալիս Փարավոնի իշխանությունից փրկելու, այսօր էլ նույն ձևով իրենց կարծում եմ հրահանգված է, եւ ես ինքս էլ նման օրինակներ գիտեմ, երբ որ ուղղակի այսպես Փաշինյանի անունով երթվում են, եւ այո, իրենք գնալու են ընտրության։ Նիկոլ Փաշինյանը բավական բաց խաղակարտերով է խաղում։ Նա ամբիոնից մի քանի անգամ, հա, սպառնաց, մեղադրանքներ հնչեցրեց նաև հոգևորականների հասցեին։ Ինչու այս պահին գոնե չի թաքցնում նա իր ատելությունը, հա, կոնկրետ, այսպես ասած, հոգևորականների դեմ, լրագրողների դեմ, Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի դեմ, չէ՞ որ այսօր նա ձայներ, այսպես ասած, ստանալու խնդիր ունի։ Ես դրա հետ կհամաձայնվեմ, այդ ձայներ ստանալու խնդրի հետ կապված։ Այո, դա ունի, բայց քանի որ հիմա այս ստանդարտ քարոզարշավ չի, այլ հաստատի պատերազմ է գնում Հայաստան լինել չլինել, ուղղակի ինքը դրսևորվելու է ընտրություններով, բայց ինքը սովորական ընտրություններ չի։ Այդ 18 թվականին, երբ որ Փաշինյան Նիկոլը իր մի քանի տասնյակ համախոհների հետ մտան ռադիոտունը ջարդեցին, ինչու դա արեցին, որտեվ Նիկոլը դրանով փորձում էր ցույց տալ, որ ինքը կարող է մտնել ռադիոտուն, հատուկ պահպանվող օբյեկտ, դուռը ջարդել եւ իրեն դրա համար ոչ մի բան չի լինի, ինքը վստահ էր, որ չի լինելու, եւ դրանով նա, այսպես ասենք, իր համախոհներին ցույց տվեց, որ դուք էլ կարող եք գնալ նման ագրեսիվ քայլերի եւ որևէ դիմադրություն ձեզ հետ ոչ մի բան չի լինի։ Հիմա այս հայտարարություններով նրանք կանաչ լույս են տվել, ասել են այս նման հայտարարությունները արա, եւ սրանով ինքը իր նկատմամբ այդ ֆանատիզմով տարապող ընտրազանգվածին եւ ագրեսիվ տրամադրված զանգվածին ասում է, որ դուք կարող եք անել այն, ինչ ուզում եք, եւ մենք ձեզ չենք խանգարելու, մենք թույլ ենք տալիս, որ դուք անեք այն, ինչ ուզում եք, գլուխ ջարդեք, ծեծեք, սպանեք, ցույց տանեք ձեր ողջ ատելությունը, ասենք եթե աղանդավոր է հոգեվորականների նկատմամբ, եւ այսինքն ինքը կանաչ լույս տվեց տարբեր խավի, կրիմինալից սկսած մինչեւ աղանդավորականներ, որ դուք կանաչ լույս եմ տալիս ձեզ, որ դուք կարող եք դիմել ցանկացած տիպի բռնությունների, և դա
մնալու է անպատիժ ձեր կողմից։ Օրինակ Վեյան, ես կհասկանայի, եթե Հայաստանի Երևանի կենտրոնում, հա, սրճարաններում մարդիկ չընկալեին իրողությունը սահմանային, բայց երբ Սյունիքում են, այսպես ասած, մարդիկ գնում Նիկոլ Փաշինյանի քարոզարշավին եւ այս անգամ չի արժանանում նա Սյունյաց ողջունների, ինչպես սա կբացատրեք։ Նույն իրականում ասում էին, որ Սյունիքում շատերին նա ուղղակի տարել էր իր հետ, այսինքն սյունեցիներից այդքան էլ շատ չէին, ինչքան որ փորձրակներ ներկայացրել, դե տաղանդավորական կազմակերպությունները ամենտեղ են ցանցկացել, այդ թվում նաև Սյունիքում, եւ չեն կարող բացառել, որ ինչ որ փոքր, գոնե փոքր ինչ որ զանգված կլինի, որ իր կողմն է, չեմ կարծում իր ընտրազանգվածներ, բայց ամեն դեպքում ինչքան էլ որ քիչ լինի, իրենք ագրեսիվ են տրամադրված, այսինքն իրենք բռնության դիմելու պատրաստակամություն ունեն։ Եվ այդ բռնության դիմելու պատրաստակամության կանաչ լույսը իրենք ստացել են արդեն Փաշինյան Նիկոլից։ Իսկ քանի որ պատկերացնում եք, այս Հայաստանի աշխարհակահաղաղական բևեռը փոխելու մեջ ինչ ուժեր են ներգրավված եւ Թուրքիայի կուրացիայի տակ Հայաստանը դնելու։ Հետևաբար հիմա իրենք մտավախություն ունեն, որ այդ ընթացքը կարող է ձախողվել, որ Փաշինյանը կարող է պարտվել, եւ բնական է, որ իրենք գնալու են ամեն քայլի։ Սա ինչ որ հերթական ընտրությունը չի, որ այսպես հանգիստ նստեն, որովե ձեւ առանձնապես չմիջամտեն։ Սա այդ աշխարհական բևեռը փոխելու կամ չփոխելու հարցն է։ Հետևաբար իրենք դնելու են իրենց ողջ ուժը եւ չեն կանգնելու որովե բանի առջեւ, ամենայն դեպս որևէ բարոյական արգելքներ իրենք այդ առումով չունեն։ Բայց անգամ հաջողվեց Հայաստանի, այսպես ասած, Թասիբի բաստիոն համարվող շուրնուխում հանդիպումներ ունենալ Նիկոլ Փաշինյանին։ Ինչ կասեք այս մասին։ Դե ցավոք սրտի այդ վիճվածքները տարիների ընթացքում շուրնուխում են, այսպես ասենք, բունդերել։ Ասեմ, որ երեք երբ որ Փաշինյան Նիկոլը գնաց շուրնուխ հանդիպելու, այն հիմնական ակտիվ այդ բնակիչներից մեկը շուրնուխի, որ իր զրուցում էր եւ ողջունում էր, դա այդ շուրնուխցի հայտնի Արվամոլի հայրն էր, որի տղան 2018 թվականին այդ շուրնուխում ինչ-որ այդ այլասերվածների հավաք էին կազմակերպել եւ խաթարել էին շուրնուխցիների անդորը, այսինքն պատրիարսիկ թշնամին ամեն մի գյուղում, ամեն մի, այսպես ասենք, բնակավայրում իր կոնը մի կետ դրել է, եւ այդ մի կետը օգտագործում է թշնամու օգտին, եւ դրանից էլ են շուրնուխում էլ երեք գնաց օգտվեց, ցույց տալով, որ իբր շուրնուխցիները իրեն ողջունում են, բայց դրանք այդ այլասերված Արվամոլի հայրն էր այնտեղ, եւ ես հատուկ իմացել եմ, ովքեր էին այնտեղ իրեն ողջունում, դա ցավոք սրտի շուրնուխում էլ են հասել։ Ինչ կարող ենք սպասել ընտրություններից, պարոն Ավազյան, եւ արդյոք սրանք կարող են պարզապես խնդիրները լուծել, թե մեզ ավելի վատ օրեր են, այսպես ասած, սպասվում։ Ասեք, ուրեմն 2014 թվականին, երբ որ Ուկրաինայում տեղի ունեցավ հեղաշրջումը, այնտեղ մի քանի սեպարատիստական, այսպես ասենք, Ուկրաինայի համար սեպարատիստական շրջաններ կային, որոնց մեկը Օդեսան էր։ Օդեսայում արևմուտքի թույլտվությամբ 46 հոգու առացին Օդեսայի այդ արմիությունների տան այդ դեպքի մասին եմ ասում, 46 հոգու վառեցին եւ այդ ձևով ցույց տվեցին տեղի ժողովրդին, որ հանկարծ չփորձեք թփրտել։ Ես առավելքան համոզված եմ, որ նման ծրագիր Նիկոլ Փաշինյանի եւ իր արևմտյան տերերի մտքում կա եւ նման կանաչ լույս ինքը ստացել է։ Այլ բան, թե ինչքանով են անդիմադիր ուժերը նույն Հայաստան դաշինքը, նույն պատիվունեմ դաշինքը դրա մասին իրազեկված եւ ինչքանով են պատրաստ դրան դիմակայելու, այնպես չի, որ իրանք այդ միտքը ունեն եւ իրանք կարողանան դա անել, այն որ փորձելու են անել, ես համոզված եմ դրանում, որովհետեւ այս քշերքի վրա դրված է աշխարհակահաղաղական մի ամբողջ գործընթաց, չի կարող ուղղակի այսպես արևմուտքը ասել, դե լավ, ես անձնվում եմ, լավ։ Հենց դա ուզում հարցնել, կարող է ինչ-որ մի փուլում արևմուտքն էլ ձեռքներել վա Նիկոլ Փաշինյանից, այսպես ասած, մի նոր Նիկոլ Փաշինյան պատրաստելով, հա, 25 քաղաքական ուժերի մեջ ընտրությունների մասնակցող պակաս նիկոլականներ կամ Նիկոլ երկրորդներ չկան։ Իհարկե կան, արևմուտքը միշտ պայստային տարբերակներ
ունենում է, ես չեմ բացառում նաև այն տարբերակը, որ տվյալ բռնություններով իրենք փորձեն ոչ թե ոչ միայն կամ ոչ այնքան ընտրություններով իրենք պահել իշխանության, այլ հաջորդ իշխանության համար, այսպես ասենք, արյան մեծ բեր դնել։ Օրինակ 2008 թվականի մարտի 1-ը, չէ՞։ 10 տարուց ավել արդեն մեր աչքն են մտցնում այդ մարտի 1-ը։ Զինված պետական հեղաշրջման փորձ է եղել, իրավապահ համակարգը կատարել է իր պարտքը, պաշտպանել է երկիրը զինված պետական հեղաշրջումից, իսկ մեզ անընդհատ մեր աչքը մտցնում են, որ մենք, չգիտեմ, Հայաստանը, իշխանությունները, իրավապահ համակարգը մարդու իրավունքները խախտել, այսինքն թողեին երկիրը ավիրեին, սարքեին ուկրաինական մայդանին հիմա մի բան, դա նորմալ կլներ, եւ մեր աչքն են մտցնում։ Հիմա եթե տվյալ ընտրությունները, նույնիսկ եթե Փաշինյան Նիկոլը պարտվի, բայց ամեն դեպքում իրենք կփորձեն արյունահեղություն անել, որպեսզի հետո այդ բեռը նորից մեղադրելով գործող իշխանության, իշխանության այդ բեռը դնեն այդ իշխանության վրա եւ հետագա տարիների ընթացքում նորից այսպես աչքը մտցնելու առիթ լինի եւ քարոշական նյութ լինի եւ արևմուտքի կողմից, այսպես ասենք, սանկցիաներ կիրառելու, կոշտ խոսք ասելու եւ այլն ճշումներ գործադրելու առումով եւ այսպես ասենք բնակության շրջանում ընդդիմության ներկայացնելով որպես, այսպես ասենք, արյունահեղություն գնացած ուժ, այսինքն որ իրենք են մեղավոր եղել, որ այդ արյունահեղությունը եղել է։ Ամեն դեպքում այդ արյուն թափելը դա արևմուտքի գործիքն է, նույնիսկ եթե Փաշինյան Նիկոլը չմնա իշխանության, ինքը հետո այդ գործիքը քարոշական նպատակներով փորձելու են օգտագործել, եթե իհարկե հաղթանակի դեպքում ընդդիմությունը, ինչպես Ռոբերտ Քոչարյանը ասաց, այդ օտարերկրյա գործակալների մասին հատուկ օրենսդրությամբ չփակի այդ արմության գրանտերով սնվող կազմակերպությունների բերանը։ Ամեն դեպքում հնարավոր տարբերակ կա, ինչ որ կերպ, հա, դուրս գալ այս իրավիճակից առանց կորուստների եւ առանց արյունալի տեսարանների, Անայվազյան, թե սա անխուսափելի է եւ տարբերակ այսօր պետք է զինվի, որ իր ձայնը կարողանա պաշտպանել։ Տարբերակ կա, ընդդիմությունը պետք է պատրաստ լինի ընտրություններից ավարտ ամենջապես հետո, այսինքն երեկոյան ժամը 8-ից հետո տեր կանգնել իր ստացած քվեներին, այսինքն նախ պետք է ինքը վերցնի փողոցը, այսինքն ընդդիմությունը միանգամից, թեկուզ հենց այդ գիշեր պետք է դուրս գա նշելու իր հաղթանակը եւ կապիտուլանտի պարտությունը, պետք է պլանավորի, այդ պլանը պետք է ինքը ունենա, ինչ է անելու 8-ից հետո, ինչ է անելու հաջորդ օրը, եւ ինքը պետք է դուրս գա, որ ինքը հաղթել է, որ կապիտուլանտին ուղարկել են տուն, այսինքն այդ հոգեվիճակով պետք է ընտրությունից հետո դուրս գա, ոչ մի դեպքում չպետք է թողի, որ իշխանությունը փորձի ինքը փողոցը վերցնել, ասելով, որ այ մենք հիմա դուրս ենք եկել տոնելու մեր հաղթանակը, եթե ընտրակերտիկներով գնա, այսինքն այդ փողոցային գործընթացը ընդդիմությունը պետք է վերցնի իր ձեռքը անմիջապես ընտրությունների ավարտից հետո։ Պարոն Այվազյան, 7 ամիս, երբ մենք ունեցանք ցավալի կորուստներ եւ որևէ, այսպես ասած, հանրային մեծ ընդվզում փողոցային չեղավ, երբ գերիների հետ կապված նույնիսկ մարտիկ դուրս չեկան փողոց, այսինքն փրկության, այսպես ասած, որևէ շարժում չկարողացավ մոբիլիզացնել հանրությանը, այս անգամ նրանք կմոբիլիզացվեն, թե կուսենց իրենց ձայնը պաշտպանելու համար։ Բայց օրինակ այդ ցույցերի ընթացքում, որ մենք տեսանք մի քանի ամիս առաջ, չէր ասի, որ, այսպես ասենք, բոլոր հակաիշխանական թևերը, այսպես մի մարդու նման լծվել էին նույն գործին։ Որոշակի հակասություններ կան նաև իրենց մեջ, որոշները մասնակցում էին կիսով չափ կամ չէին մասնակցում կամ ուղղակի հայտարարություններով էին աջակցում, այսինքն եթե այս ընտրություններով թողեն, որ Փաշինյան Նիկոլը եւ իր թիմը մնա իշխանության, այդ դեպքում արդեն, այսպես ասում են, ոնց որ ասում են, սա վերջն է, այսինքն սրանից ընկում էլ որևէ անելիք չկա, այսինքն Հայաստանը արդեն ամբողջովին վերջնականապես իր լիկվիդացիայի ճանապարհին է կանգնում եւ այդ հետհաշվարկը սկսում է արդեն վերջնականապես, հետեւաբար եթե դրանից հետո էլ իրենք չմիավորվեն բոլորը միասին, անկախ իրենց հակասություններից, անկախ նրանից անցալու իրար դեմ ինչ են ունեցել, չեն ունեցել, իջուր հակասություններից, իրենք պետք է միավորվեն եւ միջևերջ պետք է գնան, այս է խնդիրը, այսինքն պետք է հայտնվի առաջնորդ, որը
Թեկուզ իր կյանքի գնով այդ այդ մոտիվացիայով պատրաստ է միջև վերջ գնալ։ Եթե տենց առաջնորդ հայտնվեց, այս համոզված եմ, որ ժողովրդն դուրս կգա։ Ցավոք սրտի մի քանի ամսվա առաջվա այդ ցույցերի ժամանակ նման առաջնորդ չտեսանք, որը պատրաստ է նույնիսկ իր կյանքի գնով այդ մոտիվացիայով, չեմ ասում անպայման գնա կյանքը զոհի, բայց այդ մոտիվացիայով մեկը դուրս չեկավ։ Եվ ժողովուրդը չէր տեսնում, ում այսինքն մարդկանց սրտի հետ խոսող առաջնորդ չտեսանք։ Միգուցե կար ինքը, դեռ չէր սպասում էր ինչ-որ X ժամի, բայց այն ժամանակ չէր եղած։ Ինքնազոհողության հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի կողմից հնչում է ամեն դեպքում, նա իր որդուն էր պատրաստ գերի հանձնել, պարոն Ղազյան։ Կարող է եւս մեկ անգամ ժողովուրդը խափվել։ Նիկոլ Փաշինյանը լավ տիրապետում է տեխնոլոգիաներին, այսինքն ինքը հրապարակային առումով գոնե ինքը եւ իրականում կորցնելու բան չունի, այսինքն որովհետեւ շերտին իր կյանքն է դրված, ինքը իր կաշին է փրկում, կոպիտ ասած, եւ հրապարակային այդ մոտիվացիայով ինքը եւ ունի այդ մոտիվացիան ցույց է տալիս, որ ինքը ամեն գնով պահելու է իշխանությունը, բայց այդ իշխանություն պահելը ոչ թե հանուն հայրենիք, այլ հայրենիքի կործանման համար է ինքը իշխանություն պահում։ Հիմա հակառակ թևում պետք է լինի մեկը, ով հանուն հայրենիքի էլ ինքնազոհության առումով արդեն ինքը պատրաստ է դրան գնալ։ Այդ դեպքում ինքը արդեն ոնց որ մարդկանց ոչ թե գիտակցության հետ է խոսալու, համոզելու փաստարկներով, որ եկեք ասենց, չգիտեմ, թուրքերը կգան մեզ եւ արեն, փորձելով տարբեր ինչ որ փաստարկներով, այլ մարդկանց սրտի հետ կխոսա, ու ինքը մարդիկ տեսնելով, որ ինքը միջև վեր գնացող այդ լիդերը, ես համոզված եմ շատերը դուրս կգան։ Ուղղակի այդ նախորդ այդ ցույցերի ժամանակ այդպեսի լիդեր չծնվեց, ոչ խոսողներ շատ կային, փաստակներով խոսողներ շատ կային, իրավաբաններ, բժիշկներ, տարբեր մասնակիցներ, բայց մեկը այսպես անձնազոհության մոտիվացիա ոչ մեկ դուրս չեկավ ու չխոսեց։ Հետևաբար մարդկանց սրտի հետ խոսածող չկար։ Այ հիմա եթե տեր կանգնեն իրենց քվեներին եւ իրենց հաղթանակին տեր կարողանան տեր կանգնել, ես համոզված եմ ժողովրդը դուրս կգա։ Հուսանք, որ հունիսի 21-ի առավոտը արշալույսները խաղաղ են լինելու։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Հուսանք։